Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։Բարի օր, հարգելի ժողովուրդ, իմ ողջ ուներն եմ ուղում ողջ հայազգին, այսօրվա այս ծանր օրերին։ Նախ, մինչև բուն թեմային անցնելը, ես ցավակցում եմ բոլոր զոհված և վիրավորված զինծառայողների, մեր հայ զինվորների, սպաների, Հայաստանի քաղաքացիների, հարազատներին և բարեկամներին։ Եվ հուսանք, որ այս պատերազմը այդքան էլ երկար չի տևի, որովհետև կորուստները երկու կողմին է ձեռք չեն տալի, ադրբեջանական կողմի կորուստները ուղղակի խայտառակություն են, և դա կստիպի ագրեսոր Ալիևին ինչ-որ մի տեղ սթափվել և կանգառնել։ Բայց ես այսօր ուզում եմ խոսել մի հարցի շուրջ, որը ինձ շատ անհանգստացնում է, բավականին շատ են ինձ դիմում դիրքերից, Ղարաբաղից, ժամկետային զինծառայողներ, ժամկետային զինծառայողների ծնողներ, հարազատներ, բարեկամներ, բայց ավելի շատ Ղարաբաղում գտնվող ժամկետային զինծառայողներ։ Այսօրվա թեման կոնկրետ վերաբերվում է այսպես կոչված Ղարաբաղ Տելեկոմին։ Ես այս ուղերձով ուզում եմ դիմել իմ կողմից շատ հարգված Արցախի Հանրապետության նախագահին, պարոն Հարգարժան նախագահ, ամբողջ խնդիրը նրանում է, որ այսօր Արցախում ծառայող, վիրավորվող, մահու կյանքի կռիվ մղող ժամկետային զինծառայողները իրենց հեռախոսի մեջ գումար չունեն, որպեսզի կարողանան գոնե մեկ րոպե զանգահարեն տուն և ասեն «Մամ, պապ, ես ողջ եմ, առողջ եմ»։ Դուք հասկանում եք խայտառակության աստիճանը։ Ես չգիտեի, որ Ղարաբաղից Հայաստան զանգահարելը ռոպեն 28 դրամ, ռոմինգ հա կոչվածը, և Հայաստանից այնտեղ զանգահարելը 14 դրամ, հələ Հայաստանից ջանդամի գյոր, բայց գոնե խիղճ ունեցեք, լեռնային Ղարաբաղի զանգերը, որոնք որ այս օրերի ընթացքում լինելու են դեպի Հայաստան, սա քեք անվճար։ Մարդ ինչ կարգի ղախպար կղպիտի լինի, խոսքը վերաբերվում է ՂՏելեկոմ ղեկավարությանը, որ այսօրվա օրով, երբ հարցականի տակ է դրված լեռնային Ղարաբաղի հետագա գոյության հարցը, դուք պոռնիկներդ փող եք աշխատում այսօր այդ զինվորների, այդ սուրբ տղաների, «Մամ ջան, պապ ջան, ողջ եմ» բառի նախադասության վրա։ Գիտեք ինչ, ça գեբնական բոզի տղա պիտի լինես, որ դու դրա վրա փող աշխատես։ Նորից ներողություն եմ խնդրում կանանցից, մայրերից, բայց կա տեղեր, հա, երբ որ հայոց լեզուն այլ կերպ չես կարող արտահայտել, դու չես կարող ասել սրիկա, տականք, ընչակաղց, ընչազուրկ, այդ բառերը ստեղ չեն, ես չգիտեմ ով ա Ղարաբաղ Տելեկոմի տնորենը, բայց ամենայն անկեղծությամբ ես այդ մարդուն կվերցնեի և կհանձնեի Ադրբեջանին, կասեի վեկալեք ու դոմբեք մի այնքան միջև էսի սատկի, ո՞ս կարելի ա, այսինքն դու լինելով հայ, ամբողջ աշխարը, չգիտեմ, Կանադայից մինչև Ավստրալիա կոպեկ-կոպեկ հավաքում են, օգնություն, հանգանակություն են ուղարկում հայերին, հայ զինվորներին, հայ ազատամարտիկներին, որոնք այսօր պայքարում են բարբարոս թուրքի դեմ, դու փող ես աշխատում, այսինքն եղածնել գրփում ես այդ երեխեքից ու քո ворը ցանկնես կողում։ Ես նորից եմ կրկնում, ես ուղղակի ապշած եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության վրա, որ ոչ մի կերպ չեն որոշում դասած, ընդամենը միտեղ ես բնակարդացի, որ եթե ռոմինգը համվի, ՂՏելեկոմը կսննկանա, ՂՏելեկոմի ոտերը կուտի, բայց չի սննկանա, այսինքն նա իտակը տեղ բանը մոնոպոլիա ինքնամենակ, ուրի օպերատոր այդտեղ գոյություն չունի, և այդտեղ կա շուրջ 120-150 հազար ազգաբնակություն, որից հալալ կեսը բաժանորդ է, եթե ոչ ավելի։ Ինչի մասին է խոսքը, մի քիչ դուղարկեն նայեք, ուրեմն էլ չգիտեմ, արաբներ, եզդիներ, թուրքմեններ, ընդհուպ թուրքմեններ, մարդիկ ամեն կերպ ինչ-որ մի հանգանակություն էլ անում են, որպեսզի մենք ուղարկենք ճակատ, հա, ինչ-որ մի ինչ-որ դեղորայք առնեն և այլն, դուք այդ զինվորից
փող է գրփում եւ լափում եք առանց գոնե այս օրերին մարդ ernեիք ռոմինգը հանեիք արա ներ մեջից դուրս եկող զանգերը հանեիք հա դեպի Հայաստան ես չգիտեմ ինչ բառով դիմեմ բայց նույնիսկ եմ կրկնում մարդ ինչ կարգի ղախպար կպիտի լինի որ այս օրերին այն հաթակվող զինվորին որը որ ընդ թուփ հաթակվելու պահին կարա վեկալի Գոնե մի բառ ասի իր մորն ասի մամ ջան վիրավոր եմ սաղ եմ կամ չգիտեմ ինչ այդ մարդը փող չունի որ զանգի դուք հասկանում եք դուք ձեր ղախտի տղուցան աստիճանը հասկանում եք որ դուք մարդ կոչվելու իրավունք չունեք եւ ձեզ պետք է վերցնել եւ հանձնել ադրբեջանին թովե գալ են մի բառ ինչ ուզեն ձեր տանեն ես հուսով եմ Լեռնային Ղարաբաղի հանրապետության ղեկավարությունը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կձեռնարկեն որոշակի գործողություններ, որպեսզի ռոմինգ կոչեցալը գոնե այս օրերին դադարի մինչև պատերազմի ավարտը։ Եթե այդքան հնարավորություն չունեք ազդելու այդ ընկերության վրա, գոնե այս օրերին այդ երևույթը դադարեցրեք։ Այդ հողն ու ջուրը, այդ հողը ջուրի համար նախատահվող զինվորից դու փող ես լափը մարա։ Հա Նման մարդու կարելի ընդամենը մի բառ ասել։ Բոզի տղա, ուրիշ ոչ մի բառ։ Ես ներողություն եմ խնդրում նորից։ Հարգելի ժողովուրդ, հուսով եմ այս անգամ չեն գտնվի զոմբլոներ, որոնք գրեն ինչ-որ չգիտեմ, ապուշ-ապուշ բան կոմենտարներ, բայց գրեթե չգրեն, խորոփած։ Ես հուս ունեմ, նորից եմ ասում։ Խնդրում եմ ձեզ բոլոր այդեղ մարտնչող զինվորների անունից, պարոն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ, հանեք ռոմինգը Գոնե Հայաստան է գող զանգերի համար։ Գոնե այսքանը։ Շնորհակալություն։ Ֆակտորը ԵՄ-ը գրում է. Մարտերին ուղիղ ներգրավվելը Թուրքիայի համար բավական լուրջ ռիսկեր է պարունակում։ Տարոն Հովանիսյան։ Ադրբեջանի սկսած ռազմական գործողությունները շարունակվում են Արցախի շփման գծի տարբեր ուղություններով։ Ադրբեջանի իղձերի եւ հայկական բանակի կողմից դրանց չեզոքացման թեմայով Factor TV-ին զրուցել է Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանի հետ։ Պարոն Հովանիսյան, ի տարբերություն 2016 թվականի ապրիլյան պատերազմի, այս անգամ Ադրբեջանը գործում էր բացահայտ, մարտերին պատրաստվում էր անթաքույց։ Ինչու՞։ Հուլիսյան մարտական գործողություններից հետո, քանի որ Ադրբեջանը կրել էր շատ լուրջ ձախողում, պարտություն, սա նաև հեղինակության խնդիր էր։ Առաջին հերթին Իլհամ Ալիևի համար, որևէ քայլ իրականացնելը առաջին հերթին իշխանության խնդիր էր, տարիներ շարունակ իր հայտարարածները ապացուցելու խնդիր։ Եվ մյուս կողմից նաև արագացրեց Թուրքիայի ապակայունացնող դիրքորոշումը եւ գործունեությունը, այսինքն Թուրքիան բոլոր մակարդակներում Ադրբեջանին ավելի էր քաջալերում եւ շարունակում է քաջալերել նմանատիպ ռազմական գործողություններ իրականացնելու համար։ Իշխանությունը ցանկանում էր այսպիսի գործողություններ, բայց արդյոք հասարակության կողմից պահանջված էին ռազմական գործողությունները։ Ակտիվ զանգվածի կողմից այո, բավականին լայն զանգվածներով։ Ադրբեջանում տարիներ շարունակ աշխատում են հասարակության վրա եւ հակահայկական քարոշչությունը բավականին լայն հիմքերի վրա է։ Այո, Ադրբեջանում հասարակության մեծ հատվածը մեր նկատմամբ թշնամաբար է տրամադրված։ Անկարան ոչ միայն քաղաքական եւ դիվանագիտական աջակցություն է ցուցաբերում Բաքվին, այլ նաեւ ռազմական հրահանգիչների եւ տեխնիկայի միջոցով ինչպես են սրան վերաբերվում Բաքվում Հուլիսյան գործողություններից հետո Թուրքիայից Ադրբեջանի կախվածությունը աստիճանաբար մեծանում է որոշակի իրավիճակում դա անհրաժեշտ էր Ադրբեջանի ղեկավարությանը եթե օրինակ Հուլիսյան գործողություններից անմիջապես հետո չլինեին Թուրքիայի հայտարարություններն ու զորավարժությունը ապա բարդ է ասել թե ներքաղաքական ներհասարակական տրամադրությունները ինչպիսի հակաիշխանական զարգացումներ կստանային նաև իրենց վարած հակահայկական ապելության քաղաքականության հետևանքով բավականին լուրջ սպառնալիք է ադրբեջանի իշխանություններին եթե որևէ հարցում իրենք ձախողում են այսինքն սա կարող էր իշխանապահության գործընթացի հիմք դառնալ եթե չլիներ Թուրքիայի այդպիսի ակտիվ աջակցությունը ադրբեջանի իշխանությանը որքան է հավանականությունը որ արցախի դեմ մարտերին կարող են մասնակցել թուրքական զորքերը Թուրքիան այս պահին ներգրավված է բոլոր ուղություններով բացի ուղիղ ներգրավումից թուրքական զինտեխնիկա է օգտագործվում միգուցե կան նաև հրահանգիչներ եւ այլն ինչ վերաբերում է ուղիղ ներգրավվելուն Դա Թուրքիայի համար բավական լուրջ ռիսկերի հաշվարկման գործընթաց է, որովհետև տարածաշրջանային խաղացողներն ունեն իրենց շահերը այստեղ։
Այսինքն հարավային Կովկասում Թուրքիայի դիրքերի ուժեղացումը այս տարածաշրջանում առաջին հերթին վնասում է Ռուսաստանի շահերին։ Իրանի Իսլամական Հանրապետությունից տեսնում ենք որոշակի բացասական ազդակներ առ այն, որ Թուրքիան որոշակի ցանկություններ է հայտնում էլ ավելի ներգրավվելու գործողություններին։ Մասնավորապես Նախիջևանում բավականին լուրջ հետաքրքրություններ եւ շահեր ունեն։